ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի մայիս ամսին Խեցգետին համաստեղության տակ ծնված մարդկանց անձնական ոլորտում։ Սիրելի խեցգետիններ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություններ կա, հնարավորություններ կա։ Եթե նույնիսկ խնդիրներ ու պրոբլեմներ կա, սիրելի խեցգետիններ, դուք կարողանալու եք այդ խնդիրներից, պրոբլեմներից խելացի ձևով դուրս գալ առանց մեծ կորուստների։ Այն խեցգետինները, ովքեր որ ամուսնացած չեն, հնարավոր է ձեր կյանքի մեջ մտնի այնպիսի անձնավորություն, որի հետ հետագայում դուք համատեղ կյանք կունենաք կամ հնարավորություն կունենաք ձեր անձնական հարաբերությունները կարգավորել, լինի ամուսնություն, ամուսնության առաջարկություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի խեցգետիններ, ձեր ֆինանսական ոլորտում մեծ տրանսֆորմացիա է լինելու։ Գիտեք ինչ, տրանսֆորմացիա ոչ թե դեպի վատը, այլ ընդհակառակը, դեպի լավը։ Եթե աշխատանք չկա, լինելու է աշխատանքի առաջարկություն։ Եթե գումար չկա, հնարավորություն է լինելու գումարի հետ ինչ-որ խնդիրներից, պրոբլեմներից ազատվել։ Եթե ֆինանսական դռների հետ պրոբլեմներ կա, հնարավորություն է լինելու այդ պրոբլեմներից, այդ խնդիրներից խուսափել։ Գիտեք ինչ, սիրելի խեցգետիններ, ցույց է տալիս, որ այդ տրանսֆորմացիան ձեզ դեմ մեծ հնարավորություններ է բացելու, մեծ հնարավորություններ։ Ոնց որ ձեր դեմը մեծ հնարավորություններ բացվի, փաստաթղթեր ստանաք, հնարավորություն ունենաք աշխատելու, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու, նույնիսկ այնպիսի աշխատանք, որը դուք չէք էլ սպասում, որ հնարավոր է, բայց այս 2025 թվականի մայիս ամիսը, սիրելի խեցգետիններ, ձեզ համար հնարավոր է նման ձեռքբերումների, նման հնարավորությունների ամիս լինի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների առողջական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի խեցգետիններ, ձեր առողջական ոլորտում ոչ մի խնդիր, ոչ մի պրոբլեմ չկա։ Եթե նույնիսկ կան առողջական խնդիրներ, ցույց է տալիս, որ մայիս ամիսը դուք այդ առողջական խնդիրներից կկարողանաք ձերբազատվել, հնարավոր է լավացում, առողջացում։ Հնարավոր է նույնիսկ ինչ-որ վիրահատական միջամտություն, բայց այդ վիրահատական միջամտությունը